Բարի ձեզ, հարգելի հետևորդներ, շարունակում ենք տարածաշրջանային վերլուծական ծրագրի հերթական հաղորդումը։ Մինչև ծրագրին անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube կանալիքին, որպեսզի ստանաք ավելի որակյալ և ավելի արագ տեղեկատվություն։ Այսօր մենք կրկին անգամ կզրուցենք մեր տարածաշրջանից և մի փոքր պատմական անդրադարձ։ Նախ ուզում եմ սկսել Հայաստանից, որ Հայաստանում շարունակական ցույցերը, որ ես ինչպես մի ասել էի, կանխատեսել էի, ոչ մի էական արդյունք չեն տալու, Քանի որ ես հասկանալով ժողովրդի իրավիճակը, ես չեմ ուզում քննադատել որևէ ուժի հիմա, բացատրեմ ինչու, որովհետև մարդիկ հոգնեցին ինչից, մարդկանց հատուկ այնպես արեցին, որ ցույցի դուրս գալը կոտրվի նրանց մեջ, որ ցույցի արդյունքում իշխանության եկած մարդը այնպես անի, որ մարդիկ կոտրվեն դրա հանդեպ։ Դրա համար Հայաստանի տարածքում հիմա ցույցերով որևէ բան փոխելը համարյա անիմաստ է։ Մարդկանց հետաքրքրությունը քիչ է։ Այդ էին վկայում երեկվա ցույցերը Քոչարյանի, չնայած ի սկզբանե ես զգում էի, որ այդպես է լինելու, սկսված տեքստից, երաժշտությունից եւ այլն, այսօրվանը չգիտեմ, դա իմ գործը չէ, ինչու եմ ասում իմ գործը չէ, քանի որ Բևերը իշխանություն չի եղել, անկախ նրա ունեցած հարցերի իմ համաձայնությանը թե չէ, նա իշխանություն չի եղել եւ նրան մեղադրել որևէ հարցում հիմա իշխանության հետ հավասար սխալ կլինի։ Բացատրեմ ինչու, քանի որ իշխանություն չի եղել, մարդը միշտ կարող է ասել, ես փորձում եմ ինչ-որ բան անել։ Վերջ։ Էլ եմ ասում, ես ուրիշ ոչ մի բան չեմ ասում։ Դրանից անցնենք մեկ այլ կողմ։ Այսօր ամսի 9-ն է, չարաբաստիկ օրն է, որը Նիկոլ Փաշինյանը ժողովրդին խաբելով կնքեց այդ կապիտուլյացիան և ինչու պետք է այսօր լիներ հենց այդ կապիտուլյացիան մեկ տարի հետո կնքվել նոր պայմանագիր, բայց չեղավ, ես ինչպես կհիշեք առաջարկել էի մի շարք վարկածներ, ասենք կամ ոչինչ չի լինելու, կամ լինելու ես ձևով կամ այն, ինչու Ռուսաստանը չհամաձայնվեց, ես հիշում եք նույնպես ասեցի, կարող է լինել, որ չհամաձայնվել, քանի որ Թուրքիան խաղի կանոնները փոխել է իր բարյակթարների և ավելի, այսպես ասենք, ռուսներին քցեց նա, քցեց, խոստանալով ռուսի հետ լավ խաղալ, բոլոր ճակատներում նա իրենն է մղում առաջ, թե Դոնեցկում, թե Ղրիմի հարցում, թե Սիրիայում, թե Հայաստանում։ Հայաստանը հասկացանք, ռուսները պատրաստ են ամեն ինչ զիջել, ինչպես նաև Հայաստանի թե ընդդիմություն, թե դիմություն բոլորը, սա չենք խոսում։ Բայց ինչ վերաբերվում է հենց Դոնեցկի հարցին, որը ռուս ազգի հետ է կապված, ռուսը զիջելու բան չուներ, սա շատ ցավոտ ընդունեց ռուսը։ Սիրիայում է կարող են իրար մեջ որևէ պայմանավորվեն զիջեն, սա հարցի մյուս կողմն է, բայց այնտեղ, որտեղ հարվածը գնում է հենց ռուսազգի հանդեպ, ռուսները սա ցավոտ ընդունեցին։ Դա է պատճառը, որ Ռուսաստանից կրճատել են շատ մեծ քանակությամբ, պատճառը բռնելով կորոնան, Թուրքիա գնալը, թեկուզ այս սեզոնին Ռուսաստանից Թուրքիային գնում, քանի որ բոլորս գիտենք, որ ռուսները համարում են թուրքամոլ ազգն են, ձմեռ լինի, պատերազմ լինի, հրդեհ լինի, նրանք Թուրքիային գնում։ Իսկ հիմա բռնել պատճառ իբր լոլիկն է վատը, իբր մանդարինն է վատը, իբր նարինջն է վատը, սա արդեն հասկանալի է, որ փորձում է Ռուսաստանը իր ձևով ճնշել Թուրքիային, իր լծակներով, հիմա կստացվի թե չէ, բայց միևնույն ժամանակ նրանք գաղտնի պայմանագրեր են կնքում տարբեր հարցերի հանդեպ, այսինքն եթե Հայաստանի հանդեպ նրանք համաձայն են երկուսով Հայաստանի կիսեն, Սիրիայի հանդեպ համաձայն են, որ կիսեն Սիրիան իրենց զոնաների, ասենք Դոնեցկի հարցում դեմ են, Ղրիմի հարցում դեմ են. Սա հաստատ։ Հիմա շարունակենք հաջորդ փաստերը։ Նախ, ինչու ռուսները չթողեցին, որ հիմա կնքվի։ Նախ, Հայաստանում շատ շիկացած է մթնոլորտը։ Այդ ֆոնի վրա ես ասեմ, ռուսները ինչքան էլ հայ ժողովրդի հանդեպ փորձեն իրենց մաղձը թափել, ես ի նկատի ունեմ ռուս ժողովրդը, չէ, ռուս սակայն ռեժիմը։ Միևնույն է, նրանք չեն կարող հաշվի չառնել տեղի ապրող մարդկանց իրավիճակը։ Այո, կարող են նախագահը, նրա հետևորդները ասեն ռուս, բայց հիմնական ժողովուրդը ատում է ռուսին, որտեղ ռուսը վերջնականապես 200 տարի հետո բացեց իր դեմքը։ Տականք դեմք։ Սա փաստի մի կողմն է։ Երկրորդը, ինչու չկայացավ սա, քանի որ ասում էի, որ շատ լրություն է եւ արևմուտքից տարբեր դիվանագիտական գաղտնի խողովակներով ճնշում է գործադրվելու, որ այս հարցը այսպես չլուծվի, սա հարցի մյուս կողմն է։ Եվ երրորդ հարցը, նաև մեկ մեսիջեր թեթև, բայց շատ թեթև, որ Հայաստանի պաշտպանության նախարարը պատերազմից հետո ընդհանրապես չեր գնացել Արցախ, ռիսկ վերջապես մի քիչ
զրոաստիճան իհարկե սա նույնպես Ռուսաստանից ուղղված էր, խիզախություն ունեցավ գնա Արցախ, որը խառնեցին Ադրբեջանը, խառնվել են, ես իմ հայկական պաշտպանության նախարարն եմ եկել եւ այլն։ Հարցի այն մասը, որ Արցախը նվիրելու են թուրքերին, սա միանշանակ ոչ։ Ոչ, ես ասել եմ ու կասեմ, ոչ։ Այն մարդիկ, ովքեր չեն, զլանում, ամեն օր մտնեն մի վատ բան գրեն իմ համար, մի բան, դա Աստված նրանց հետ, ես նրանց մի անգամից ջնջում եմ եւ այլն։ Բայց որ Արցախը չեն տալու թուրքերին, սա միանշանակ է, Արցախը եղել է կա ու կմնա հայկական։ Որովհետև էլ եմ կրկնում, սա ոչ թե հայերին պատժելու խաղն է, սա միջազգային խաղի օրենքն է։ Երկրորդ հարցը, որը կարևորներից մեկն է, Ռուսաստանը հենց հիմա գտնվում է անակնկա պատերազմի վիճակում Եվրոպայի հետ։ Հենց հիմա Լեհաստանի սահմանին Բելոռուսի հետ եւ ինչպես նաեւ Լիտվայի կրակոցներ են ընթանում։ Կրակոցները իհարկե սկզնական շրջանում վերաբերում են իբր միգրանտներին ցրելուն, որը Բելառուսը Թուրքի նման փորձում է Եվրոպա ուղղորդել իբր շանտաժանը, սա կվերաճի վաղ թե ուշ մի որևէ կոնֆլիկտի։ Տանկերով սահմանը փակել են, ասենք սրան պետք է ինչպես տականք Լենիններ ասում, կայցից ոչ կբռնկվի, մեկ կայց եւ կայցը կարող է լինել այսօր վաղը, մյուսօր է մյուսօր։ Միջայլոց ասեմ, որ այս իրավիճակից հետո եւ Բելոռուսը որոշեց միանալ եւ այն Ռուսաստան իրեն կայսերապաշտական ձև է պահում, Ուկրաինան ընդհանրապես փակել է սահմանը Բելոռուսի հետ եւ ընդհանրապես ոչ մի առևտրական, ոչ մի բան չի իրականացնում։ Քանի որ նա ունի վախ, որ իր սահմաններ կներթափանցեն հենց Բելոռուսից եկած բոլոր դիվերսանտներ եւ այլն ռուսական շպիոններ, անկախ նրանից, որ նրանք այսպես թե այնպես մտնում են Ուկրաինա տարբեր տեղերից։ Շարունակելով փաստը ասեմ, որ այսօր շատ ինչպես ասեմ, ձեզ կստմնելի ելույթ էր տալիս Լուկաշենկոն, ինչպես իր կաթ եղբայր Ալիևը եւ ռուսական լրատվականին, իբր թե Լեհերն են մեղավոր եւ այլն, ինքն է մարդկանց փախստականներից վերցնում են 5-10,000 դոլար փող, Սիրիայից, Աֆղանստանից հասնում են Բելառուս, որ ճահիճներով անցկացնեն Եվրոպա, չի ստացվում։ Բնականաբար փախստականն է փող է տվել, նա չի կարող բողոքել, բայց նա արդեն այդ ճանապարհը կզանգի կասի, որ խափել են։ Էլ մարդիկ չեն գա, ստիպված Բելոռուսը, որ սև ձևով գումար էր աշխատում, պետք է այդ մարդկանց ինչ-որ կերպ ուղի դեպի Եվրոպա։ Դրա համար է սկսել կռվը, հասկանում եք, ոչ թե փախստականը ինչ-որ որոշում է կարողանում կայացնել Բելոռուսում, ոչ, ուղղակի փախստականը հետ է զանգում իր երկիր, ասում է խափում են Բելոռուսները, փողը գցում են, չեն ուղարկում։ Եվ նրանից ինտերվյու էր վերցնում հանրահայտ Արվամոլ, զինվորների հանդեպ սեռական ոտնցիկություն արած, ռուսական եթերով բոլոր 60 րոպե եւ այլն հակահայ խոսացող, այն սպիտակ մազերով, այն կենթանին, որ միշտ ասում է Արցախը Ադրբեջան է եւ այլն, Կորոտենկոն իբր գնդապետ է, որի վրա ժամանակավոր Պուտինի իրամարով կարճել են Արվամոլության հոդվածը սեռական ոտնցիկության զինվորներին, որովհետեւ նա սկսել է 100% նվիրվել Պուտինին եւ խոսալ այն, ինչ ուզում է Պուտինը։ Սա եւս ցուցադրում է, որ ռուսական իշխանությունը ընկած է կրախի մեջ, քանի որ գնացել եւ ինտերվյու հարցազրույց է վերցնում մի մարդ, որի վրա կա դատական գործեր, որը զինվորական է, որի վրա դատական գործեր կան սեռական ոտնցիկությունները։ Ուշադիր եղեք, սա ընդհանրապես չընդունված փաստ է։ Անկախ նրանից երկրի ձևը թե չէ, այդպիսի բաներ չկա, նույնիսկ Եվրոպայում եւ ԱՄՆ-ում չկա, որ հրամանատարը ոտնձգություն անի սեռական եւ նրան թողնեն ինչ-որ գործ անի։ Սա նույնպես մեսիջ է։ Հիմա մի փոքր անցնենք ավելի հարավ, Իսրայելի։ Իսրայելի Կնեսեթում առաջարկել են այսօր ճանաչել հայոց եղեռնը։ Իսկ ով է առաջարկել, չզարմանաք։ Իսրայելի նախկին նախագահ Բենյամին Նաթանյահուն, համար 1 հայազգի թշնամիներից մեկի, ամբողջ պրոդյուսերը պատերազմի նրա կուսակցությունը լիկուտը։ Հիմա չնայած առաջարկողը նա չէ, բայց միամտություն կլինի կարծել, որ այդ կուսակցության որևէ պատգամավոր կարող է առանց նրա որոշման առաջարկել։ Սա հերթական անգամ ներքին խաղ է, որով վախեցնեն իբր Թուրքիային, թե տեսեք մենք կարող ենք բան, իսկ մենք արդեն գիտենք, որ 3-4 անգամ մտել է եւ 3-4 անգամ չի ճանաչվել, քանի որ սա հերթական խաղն է, որով ուզում են ինչ-որ
իրենց ներքին խաղեր է տանել։ Սա Հայաստանի հետ ընդհանրապես կապ չունի։ Իսրայելից Հայաստան վատից բացի ոչ մի բան չի գալիս։ Նույնիսկ եթե ընդունեն էլ եղերնը, սա շատ վատ մեսիջ է, ուրեմն այս եղերնի անվան տակ Հայաստան են գալու իբր բանակցությունները մի շարք լրտեսներ, որոնք պետք է Հայաստանում կեղտոտ գործեր բարեն։ Սա փաստ է։ Անցնենք այս փաստը։ Հետաքրքիր մի փաստ կպատմեմ տարածաշրջանից, որ ինչքան էլ փորձեն ցույց տալ, թե Իրանը Ադրբեջանի շնորհավորել Լևանը, հարեկական լրատվականներ եւ որոշ վախեցած հայեր։ Խնդրում եմ, մի տպեք այն լուրերը, որը տպել է ռուսական Սպուտնիկը, վերջապես Սպուտնիկը ռուսական լրատվական է, թեկուզ ադրբեջանական բաժինը, թեկուզ թուրքը, կապ չունի, ռուսական, եւ մի տպեք այն, ինչ տպում է Հայաստանի Ազատություն ռադիոկայան, որը պրոթուրքական, Նիկոլի պրոթուրքական ալիքն է։ Մի միայն բացեք, տեսեք, գովեստը սկսվում է ամեն օր Ալիևից։ Իրանական կայքերում ոչ մի ես այսպիսի բան չտեսա ամենայն դեպս։ Բավական երկար փնտրեցի եւ չգտա, որ Իրանը, ասենք, բան արած լինի, շնորհավորած լինի Ադրբեջանին հաղթանակի արդյունքում։ Սա էլ էսպես։ Շարունակելով մի փոքր թեման անցնեմ դեպի Աֆղանստանի կողմ, Ռուսաստանը կատարում է հիմա այն տաջիկների հետ, ինչ որ դարերով ես պատմել եմ, արել է հայերի հետ, այսինքն ինչ անում, ասում է թիկունքիդ կանգնածան, չվախենաս, եւ ամբողջ արդեն բաց էի բաց Տաջիկստանի նախագահի գլխավորությամբ հակաաֆղանական շարժումը, ինչպես նաեւ Ահմադ Մասուդը փոքրցերն է գտնվում Տաջիկստանում, իր վրա է վերցրել, որպեսզի քանդի Աֆղանստան, իսկ մենք գիտենք, որ սրա վերջը ինչ կարող է լինել։ Սպանելու են տեղը Տաջիկ ժողովրդին եւ անցնեն Տաջիկստան։ Արանքում ռուսը երկու խաղեր շահում։ Տաջիկը կսպանվի ուրիշի ձեռքով, ինչպես հայերին արեցին, ստիպված կկախվի Ռուսաստանից։ Հասկացա։ Իսկ արանքում ինքը կխաղա իր շահը։ Տաջիկի ձեռքով ինչ որ տեղ տհաճություն կստեղծի աֆղանների վրա, որ հետո դա ինչ որ մանակցություններում օգտագործի։ Ես ներկայացրեցի այս պահին ընդհանուր իրավիճակը այսպիսին է։ Չեմ ներկայացնում փաստերը Թուրքիայի եւ այլն, որովհետեւ դրանք պետք է մշակեն, հետաքրքիր բան ենք կային այնտեղ զարգացման, հետո կներկայացնեմ վաղը կամ մյուս օրը, որովհետեւ ներքին զարգացումներ կան, որոնք ուղղակի խոսք չեմ ուզում ասել։ Կճշտեմ, կասեմ։ Հիմա անցնենք մի փոքր պատմական ակնարկ։ Ես ասել եմ, պատմական ակնարկը ներկայացնելու եմ, ինչպես միշտ անընդհատ եմ սա ասում, ոչ թե թվերով, օրերով, ամիսներով, որ մարդկանց գլուխը ծանրաբեռնի, սա ուղղակի զրույցի տեսակ է։ Մենք պատմության մեջ միշտ հայերիս, ասենք, ոգեշնչում ինչպես է եկել, հենց ասում են, որևէ հերոս բոլորը միանգամից Վարդան Մամիկոնյան են ասում, ասենք, կամ Տիգրան Մեծ, հազարից մեկն է, որ ուրիշ թագավորի կամ ուրիշ ղեկավարի անուն կարող է ասել։ Չնայած մենք հայոց պատմության մեջ ունեցել ենք շատ նշանավոր ղեկավարներ, շատ նշանավոր պարտադիր թագավորներ, պետական քաղաքական գործիչներ, որոնց մասին արժե իմանալ։ Այսօր ես մի քանի բառով կխոսեմ Փիլարոս Վարաժնոյի մասին եւ կխոսեմ Գող Վասիլի մասին։ Կարճ անդրադարձ։ Ուրեմն, երբ որ 1071 թվականներին Բիզանտական կայսրը պարտվեց Սելջուկյան թուրքերի Ալփասլանի ջոկատին, որը հետագայում հիմնեց այս Չարաբաստիկ Թուրքիա, ինչ կատարվեց այդ պատերազմի ժամանակ։ Այդ պատերազմի ժամանակ Բյուզանդիան հազիվ կարողացել էր հավաքել 70,000 զինվոր, որից ընդամենը 30,000-ը հային, 10,000-ը վարսկան պեչենեկներ, ինչպես մասին ես ասել եմ, թուրքալեզու բաժանախները թուրքերի, եւ ընդամենը 30,000-ն էին այնտեղ հույն զինվորներ, հռոմեացի եւ հույն։ Իսկ Ալպասլանի բանակը ավելի քան մոտ 200,000-ի էր հասնում։ Պատերազմի թեշ պահին։ Պեչենեկները հետևից հարվածում են իրենց ազգակիցին, թուրքերին են պաշտպանում, հարվածում են բյուզանդական զորքին, եւ բյուզանդական հունական մասը, հենց ռոմեական զորքը խառնվում է իրար։ Եւ հունական մի քանի զորավարներ միանգամից զորքով անցնում են թուրքերի կողմը, դե հույների մոտ նորմալ է, նրանք թուրքերի հետ միշտ է լավ են եղել։ Կշարունակեմ, դա մի օր կպատմեմ։ Միանգամից ասում են, որ պահեն իրենց իշխանությունը, եւ բյուզանդական բանակը պարտվում է, իսկ հայկական բանակը մինչեւ վերջ անձնուրաց պայքարում է, որ թուրքերը չմտնեն, քանի որ հայերը ավելի վաղ գիտեին ովքեր են թուրքերը, մոտ 50 տարի արդեն ծանոթ էին թուրքերին, 54 տարի։
Եվ հայկական բանակը այս գործողությունները կատարելուց հետո բանակաթեմի ղեկավարներից Փիլարոս Վարաժնունու զորաբանակը ետ է գալիս դեպի սամանային հարավային դեպի Մալացիա, Մարաշ, դեպի Կիլիկիայի կողմ այս բանակաթեմ եւ աստեղ որ հույները արդեն չկային թուլացել էին իսկ Ալպալսլանի զորքերը նոր-նոր էին հաստատվում այդ տարածքում հիմնում է Հայկական Փիլարոս Վարաժնունու պետությունը 1071-ից 1086 թվականներ, մոտ 15 տարի է տևում այս պետությունը։ Այս պետությունը իր մեջ ներառում է Կիլիկիայի տարածքը մի մասը, Հյուսիսային Սիրիայի տարածքը, ներառում է Եդեսիան, մի խոսքով, մոտավորապես մի 60-70,000 քառակուսի կիլոմետր տարածք, որը բնակեցված էր էթնիկ հայերով եւ ասորիներով։ Այսինքն ասորիներն է որպես հին եկեղեցի, քրիստոնեական հին եկեղեցի շատ համատեղ սկսեցին հայերի հետ խաղաղ ապրել եւ ունենալ պետություն, որը հետագայում նաեւ անդրադարձավ Կիլիկիային։ Իսկ այս ժամանակահատվածում, երբ որ նույն ժամանակահատվածում, երբ 1045 թվականին վերջնականապես Գագիկ երկրորդ թագավորին սպանեցին, ես սրա մասին պատմել եմ, Կիլիկիայում արդեն բավական շատ բերդեր գտնվում էին հայ զորավարների ձեռքի տակ։ Եվ Փիլարոս Վարաժնունու պետությունը, եթե չլիներ, նրանից հետո Գող Վասիլի իշխանությունը չլիներ, դժվար թե Կիլիկիան ունենար ինչ-որ հիմք հայկական կրպող եւ հետագայում պետություն ստեղծելու։ Բացատրեմ ինչու, քանի որ հայկական բանակաթեմերի ուժը իր շարունակությամբ, իր զորքերի քանակով հայ ազգի թվային գերակշռությամբ ստեղծեց իրավիճակ, որ հետագայում, այսինքն ինքը դրեց այն սահմը, որի վրա պետք է կառուցվեր Կիլիկիայի պետությունը։ Չէ, անընդհատ տարբեր կողմերից հարձակումներին, հարավից խաչակիրների, ծովի կողմից խաչակիրների, հյուսիսից թուրքերի, բյուզանդացիները վերջապես չէին ազնվել նրանց մեքենայություններին, տականկություններին, Փիլարոս Վարաժնունու պետությունը կորցրեց ինքնաշխանությունը 1086 թվականին եւ նրան իշխաններից մեկը Գող Վասիլը բավական երկար ժամանակ պահեց իր իշխանությունը տվյալ շրջանում, մինչև Ադիաբենը, մինչև Եդեսիա եւ այլն։ Ով էր Գող Վասիլը? Գող, ըստ խոսքի մեջ ոչ թե նշանակում է հանցագործ բառի իմաստը, այլ միջին հայերենում այն ներկայացվում է որպես գողացող, այսինքն հողերը ուրիշի գողացող իր տարածքին միացնող։ Եվ օգտվելով առիթից, երբ որ ռոմեացիները, այսինքն բյուզանդացիները հարձակվեցին, որ Մալացիան գրավեն, նա հասկանալով, որ պայտակ կարող են ասորիները շեղվել ընդհանուր գաղափարից, միանգամից հափշտակեց ասորական եկեղեցու ամբողջ գանձերը, որպեսզի ասորիները ենթարկվեն իրեն, դուրս չգան բնականաբար նրա դեմ, եւ ըստ երևույթին նաեւ ասորական գրառության մեջ Գող բառը սրա համար են ասել, որ ինքը ոսկիները վերցրել է իրեն։ Այսինքն նա վերցնելով եկեղեցու գանձերը եւ մեծ կապիտալ, սրանով ասորիներին պահեց իր իշխանության տակ։ Հասկանալով ընդհանուր իրավիճակը, տարբեր կողմերից խաչակիրների արշավանքը, հարավից մամետական ջոկատների, Գող Վասիլը նույնպես իր պետությունը բավական երկար պահեց, տարբեր մեքենայություններով, նա բավական խորամանկ քաղաքական գործիչ էր, երևի նաև սրա համար են ասել Գող Վասիլ, որը կարողացավ անկախություն ոչ միայն պահել այդ տարածաշրջանի վրա, այլև օգտվելով Սելջուկների, հռոմեացիների եւ ինչպես նաեւ խաչակիրների հակակրանքից եւ հարավից եկող արաբական մամլուկների եւ այլ զորքերի նա կարողանում էր ընդլայնել իր տարածքները։ Հետագայում, որ արդեն տեսավ միայնակ է մնացել բոլորի դեմը, նա մի փոքր հողեր զիջեց, հենց կրվեց Սելջուկների դեմ, Սելջուկների ղեկավարից փրկագնով ազատեց եվրոպական խաչակրների ղեկավարին, եւ քանի որ նրանց բանակը շատ էր, ուզում էին գրավել, նա որևէ մի երկու գավառ զիջեց, որպեսզի պահի անկախությունը։ Եվ սա էլ հետագայում հանդիսացավ Կիլիկիայի պետության հիմքը, քանի որ Կիլիկիայի պետության մի մասը հենց Փիլարոս Վարաժնունու եւ Գող Վասիլի հիմնած հայկական պետությունների մասերն էր։ Այսօրվա խոսակցությունը ուզում եմ ավարտել կրկին անգամ լավ եւ հուսադրող խոսքերով։ Հայրենակիցներ ջան, հայր ջան, հիշեք, տեսեք, մինչև ամսի 9-ը բոլորը ներվերի, ես շատ մարդիկ գիտեմ, որ նույնիսկ նևրոզը մոտներ դեղեր էին խմում, որտեղ բոլորը մտածում էին այնպիսի լեկտի ռուսական պրոպագանդա էր գնում, որ մտածում էին հեսա էս Արցախն էլ են տալիս, սա էլ են տալիս։ Ես չեմ ասում, որ այդ հարցը միշտ փակվեց 9 անցա, վերջ 10 չլինելու 11, բայց ի նկատի ունեմ, որ տեսեք, ամսի 9-ին այն մարդկանց
հատուկ պահելով ներվային իրավիճակում, նրանք նաև թշնամիները երկրի, որոնք նաև ղեկավարներն են եւ ընդդիմությունը եւ ռուսական ԿԳԲ-ն անընդհատ ժողովրդի մեջ սերմանում են այն փաստը, որ վախենան, անընդհատ վախենան, փախնեն, հեսա կգամ, հեսա, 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 բայց իշեք որ հարգելիներս, եթե լինում է հեսա, ես միշտ ասել եմ, ամենահարմար պայմանը 44-օրյա պատերազմն էր։ Ամենահարմար պայմանը, որ ամեն ինչ վերցնեն, այդ ժամ, եթե այն ժամանակ չեն վերցե, վերջ, ուրեմն նրանց, որ ռուսներն ասում են, «Всё, поезд ушёл», это վերջ։ Պրծավ գնաց նրանց գնացքը, շանսը ձեռքներից գնաց։ Իսկ հիմա նայելով Ալիև այդ հրավառությունները, էս են հեքիաթային եւ այլն, հարգելիներս, մոռացել եք, որ մենք գրավել ենք, մենք էլ ենք նույնը անում։ Մենք ազատագրելուց մենք էլ ենք անում։ Համբերեք, ինչը տեսեք, սրանց վերջին ինչով է պսակվելու։ Քանի որ ոնց մենք հասկանում ենք, ինչպես հասկանում ենք ԱՄՆ-ի նաեւ խոր արտահայտությունները, որ մենք ավելի խորը պետք է ներգրավենք Արցախի հարցում, նույնիսկ առաջարկները Սենատում ԱՄՆ-ի, որ Արցախը պետք է ճանաչել անկախ, սրանք հենց այնպես չի արվում։ ԱՄՆ-ն աշխարհի տիրակալ երկիրն է։ Նա է թելադրում ամեն ինչը, նրա փողն է աշխարհում իշխում, նրա տնտեսությունն է աշխարհում իշխում, ԱՄՆ-ի նեն պատկանում աշխարհի մի շարք փող տպող երկրների վալյուտաները տպող հիմնարկները, այնպես որ Ռուսաստանը իրենից ներկայացնում է, ինչպես ասեմ, որ փողոցներում աֆերիստներ կային, որ մեկին խափում էին, մի բան փոքում փախնում էին, այն նույն վիճակը հիմա Ռուսաստանը այդ վիճակում։ Եվ ողջունում եմ իմ հայրենակիցներին, հատկապես Մոսկվայի, դե մյուսները դեռ չեն արձագանքել, որ որոշել են Հայաստանում էլ գնել բնակարան։ Հարգելիներս, միշտ հիշեք, ես ասել եմ ու կասեմ, ինչպես սպանեցին ամիրաներին Կոստանդինոպոլսի հարուստ հայերին, ինչպես սպանեցին Օտոմանյան բանկի տերեր հայերին, որ ամբողջ Օսմանյան բանկը իրենց էր, Զմյուռնիայի հարուստ հայերին, ինչպես սպանեցին Կոստանդինոպոլսի ժամանակ Բիզանդական հզոր հայերին, ինչպես սպանեցին Ինդոնեզիայի միլիարդատեր հայերին, եւ բոլոր տեղերի ձեռքերից խլեցին, ցավոք սրտի նույնն էլ կան Ռուսաստանում կամ որևէ տեղ։ Փորձեք սկզնական շրջանում գոնը մեկ բնակարան գնել Երևանում, հետո որ դուք ձեր ամուր տեղը ունենաք։ Սա հիշեք, սա ամենաճիշտ բանն է, որովհետև Հայաստանում կարող է լինել վատ ղեկավարներ, բայց Հայաստանում ոչ մեկ չի կարող ձեզ ասել, այս տունը թողեք, գնացեք իմ։ Իսկ Ռուսաստանում այդպիսի դեպք եղել է 2008-ի պատերազմից հետո, ինչպես վրացիների ձեռքից ամեն ինչը խլեցին ու ուղարկեցին իրենց երկիր։ Սա փաստ է, սա նոր փաստ է, 2008-ի բոլորս տեսել։ Եվ ուզում եմ ասել, որ հարգելիներս, միշտ եղեք գրագետ, միշտ եղեք տեղեկացված, միշտ եղեք ավելի հայրենակիցների հանդեպ հանդուրժող, չնայած մի նկատի ունեմ այն հիմարների, որ մինչև հիմա սովոց ոչ իլի մեջ նստած Նիկոլեն Գոռում կամ բան, կամ ռուսը մեր փրկիչն է, ուղղակի փորձեք միասին դուրս գալ շոկային պահը, ինչպես հասկանում եմ, քիչ-քիչ Հայաստանից շատ դանդաղ, շատ մարդկանց ուժերով դուրս է գալիս։ Ցավոք սրտի սանում են անհատ մարդիկ, ոչ թե պետությունը կամ խմբերը, բայց շոկային վիճակը դուրս է գալիս։ Դուրս կգա, հաջորդը սկսելու է նոր էտապ, որով երկիրը նոր ռենկարնացիա, այսինքն վերամարմնավորում է ստանալու, որից հետո գնա հայ ազգի, հայ պետության աճը, ոչ թե խորթային համակարգով, ինչպես մեզ խափին 30 տարի ռուսական ԿԳԲ-ի ձևով, այլ նոր արևմտյան համակարգով, որ երկիրը ունենա արժանապատիվ կյանք, մարդիկ արժանապատիվ իրենց հողի վրա ապրեն, աշխատեն, արարեն, ոչ թե ամեն մեկս մի տեղ գնացած լինենք մի պատճառով, որ ամեն մեկին հարցնես, մի բան ցույց է տալու, փաստաթղթով ու դու զարմանաս, որտեղ մարդ աշխատել է 20-25 տարի, ձեռքից խլել են ունեցվածքը, խլել են ու չի կարող այդ մարդը աշխատել այլևս։ Ձեր 20-25 տարի աշխատել մի բանը դրել, եկեք խլել են, կամ դատի են տվեք ամեն սենարը։ Հասկանում եք, ես չեմ ուզում մեղադրել դուրս ապրողներին, իհարկե դժվար է դուրսնել ապրելը, բայց հայրենիքում ապրելը ավելի լավ է։ Ու հիմա շատ տակը կգրեմ, բա դու ինչի չես գալիս, ես էլ շուտով կգամ, համբերեք։ Սա ոչ թե գումարի հետ է, իմը ուրիշ հարց է, համբերեք, ես էլ կգամ։ Ես միշտ էլ հայրենիքի հետ կապված եմ եղել, միշտ եմ մնում եմ Հայաստանի հետ, հոգով, սրտով, ես ֆիզիկապես դուրս եմ, հոգեպես քնում եմ հայի հետ, արթնանում եմ հայի հետ, անընդհատ հայի հետ։ Առողջ եղեք, ստեսություն ձեզ։